որ մեր գործընկերներին անհապաղ ազատ արձակեք։ Եվ երկրորդը, երբ որ մենք կոչ ենք անում, որ այս իրավիճակը պետք է անարյուն խաղաղ ճանապարհով լուծում ստանա, Նիկոլ Փաշինյանի կողմից շատ հստակ հրապարակվել էր օրակարգ, եւ երբ որ մենք ասում ենք, որ պետք է գնալ բանակցությունների եւ այդ օրակարգի շուրջ քննարկում տեղի ունենա, դա մեր քաղաքական թիմի դիրքորոշումն է եղել եւ մոտեցումը։ Եվ ես ինքս դեմ եմ քվեարկել, ինչպես նաեւ ծառուկյան խմբակցության բազմաթիվ պատգամավորներ։ Հարգելի գործընկերներ, եկեք չմոռանանք, մենք հիմա ո՞տեղ ենք գտնվում եւ այսօրը չդարձրենք քաղաքական լավագույնը։ Երբ որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ծառուկյան դաշինքը իր որոշումը կունենա, բնականաբար հրապարակավ կներկայացնի։ Պարոն Ֆեյճան, այսինքն դուք եք մերժում Սերժին։ Հարգելի գործընկեր, ես քիչ առաջ եմ ասել, ես իմ լիազորությունների սահմաններում քվեարկությամբ կարող եի հանդես գալ։ Ես դեմ եմ քվեարկել, իմ գործընկերները դեմ են քվեարկել։ Մեր քաղաքական խորհրդի մի հայտարարություն տեղի չունեցավ, մենք պարբերաբար քաղաքական խորհրդի նիստ ենք ունեցել եւ մեր հայտարարության մեջ հստակ ասված է ամեն ինչ, որտեղ նաեւ այդ հարցն առանձնացել։ Ում քվեարկողներին դուք կարող եք անձնավորված մոտիկանալ, որտեղ սա անձնավորված հարց է, ոչ թե քաղաքական միավորի ազատ քվեարկությունն է եղել, խնդրում եմ ես հարցը շատ կոնկրետ շեշտադրված հասկանաք եւ իրենց այդ հարցերը տվեք, թող ամեն մեկը մեկնաբանի ոնց է պատրաստվում։ Ամեն դեպքում ընդդիմության օրակարգը չի փոփոխվի, դուք այդ օրակարգին էլ կմիանաք, պարոն Ֆեյճան, իրենք զգտելու են մինչեւ խորհրդանի ազատ արձակ։ Ժողովրդի կամքնա առաջնահերթ։ Մեր համար սա է ամենակարևորը, մեր պետականության անսասանությունն է կարևոր, որպեսզի մեր երկրում դրական փոփոխություններ տեղ ունենան, ինչի հետ կապված բազմաթիվ անգամներ տարիներ շարունակ մենք ասում ենք։ Բայց երբ որ ժողովրդի Փաշինյանի օգտին, եթե նոր վարչապետի, հարգելի գործընկերներ, նոր վարչապետի փոփոխության հետ կապված, երբ որ մեր թիմը կքննարկի իր դիրքորոշումը կհայտնի, եկեք սպասենք վաղվա հանդիպման, մի հատ հասկանանք վաղվա հանդիպման ինչ եզրակացություն է տեղի ունենում։ Ըստ այն մեր քաղաքական թիմը կհավաքվի քննարկման։ Հնարավոր է Գագիկ Ծառուկյանը մասնակցի այդ հանդիպումներին որոշակի։ Գագիկ Ծառուկյանը Հայաստանի Հանրապետությունում ղեկավարում է թվով 3-րդ քաղաքական թիմը։ Եվ վստահաբար ձեզ ասում եմ, հասարակության մեջ շատ մեծ ռեյտինգ ունի եւ մեկ անգամ եւս մի բան եմ ձեզ ասում, հարգելի գործընկերներ։ Երբ որ մեր գործընկերներին ուզում էին անձեռնմխելիությունից զրկեին, դա Ծառուկյան դաշինքն է, միասնական չի մասնակցել եւ թույլ չի տվել, որպեսզի նման նախաձեռնություն տեղի ունենա։ Եվ այդ ամեն ինչ հետ կապված, վստահաբար ձեզ ասում եմ, վերջնավ կամ որոշում, որպես այդպեսի նաեւ նպաստ է ունեցել մեր մոտեցումները եւ մեր քաղաքական դիրքորոշումը։ Հարգելի ընկերներ, առաջարկում եմ ես կամ